ռուսացիաներ, հա, փաստորեն պաշտոնապես արդեն միացա, դրսում կան հավաքված մարդիկ ու բոլորի պահանջը նույնն է, ասում են Նիկոլ Փաշինյանին պետք է վստահություն հայտնեն, հեռանա, ձևավորություն անեն կառավարություն։ Ես հակընդդեմ առաջարկ ունեմ։ Առաջարկում եմ, որպեսզի Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը հայտարարեն, որ դուրս են գալիս քաղաքականությունից, որպես երկար տարիների Հայաստանը կեղեքած կոռուպցիոն համակարգի հիմնադիրներ եւ ղեկավարներ եւ նաեւ ընտրակեղծարարներ։ Առաջարկում եմ, որ Հայ Հեղափոխական Դաշնակցությունը ինքնալ մի ընդհատեք, մի ընդհատեք ինձ։ Առաջարկում եմ, որ Հայ Հեղափոխական Դաշնակցությունը ինքնալուծարվի, որովհետեւ դա մի կուսակցություն է, որը իր 004 շրջաբերականով ֆիքսել է, որ իր նպատակն է Հայաստանի անկախությունից հրաժարվելը, հետո կխոսենք։ Բայց հիմա դուք մեղադրում եք Ոչ, մենք կհեռանանք իշխանությունից, մենք կհեռանանք իշխանությունից այն ժամանակ, երբ ժողովուրդը կասի, որ մենք այլևս չի ուզում, որ մենք լինենք իշխանություն։ Դրա մեխանիզմը հայտնի է, դա ընտրություններն են։ Ընտրությունները տեղի են ունենալու մի, բայց կթողեք խոսեմ։ Ինչ հատով եք հարցուցել։ Հակադարձեք։ Կոռուպցիային, չգիտեմ ինչ, ինչ որ թվարկեցիք նրանց վերաբերյալ, բայց չկա նման դատարանի որոշում։ Հիմա դուք ինչու եք հայտարարում մի բան, որը հաստատված Պարոն Ֆարադյան, եթե ես ճիշտ եմ հիշում, դուք օրինակ Սերժ Սարգսյանի նախագահության տարիներին որպես լրագրող գրում էիք այդ թվում իշխանությունների կոռուպցիայի մասին։ Ինչի՞ էիք գրում։ Ինչի՞ էիք գրում, փաստեր ունեիք։ Չէ, մի վայրկյան, ինչի՞ էիք գրում։ Փաշինյանը հեռնում հայտարարում էր, որ ազգային Չէ, այսինքն դուք բան էիք։ Չէ, թողեք ավար հարցը։ Բայց հիմա այսինքն բան է, հա, ես եմ վերագրում։ Լավ, խնդրեմ։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր պատգամավոր ազգային ժողովից հայտարարում էր, որ Սաշիկ Սարգսյանը բիզնեսի 50% փայ է, ես դա որպես լրագրող։ Լավ, հիմա ես ճիշտ եմ հասկանում, որ դուք, չէ, դուք ձեր անունից էլ եք գրում, բայց ես ճիշտ եմ հասկանում, որ դուք հիմա լրագրողներդ, այստեղ կոնսենսուս կա, որ օրինակ Սերժ Սարգսյանը եւ Հանրապետական կուսակցությունը մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, ընտրակեղծարարներ չեն եւ կոռումպացված չեն եղել։ Եթե դա է ձեր կոնսենսուսը, ուրեմն դուք ընդհանրապես կապ չունեք Հայաստանի բանի, Հայաստանի ներքաղաքական դաշտի եւ հանրային մտքերի հետ։ Դե իմ տեսակետն է, ես էլ ձեզ հայտնում եմ եւ ասում եմ, դրա համար էլ Սերժ Սարգսյանը հեռացվել է իշխանությունից։ Եթե իմ ասածները սխալ լինեին, Սերժ Սարգսյանը չէր հեռացվի իշխանությունից։ Պարոն Ռուբինյան, վերջերս Էլ չեմ ասում այն բազմաթիվ գույքերը, որ դատախազությունը պահանջում է Ռոբերտ Քոչարյանից ու իր ընտանիքից, որը գումարային մոտ 200 միլիոն դոլար է գալիս ու ինքը մուծվելու է, դա ձև չունի։